Երբ որ նոր է եկել Բելգիա, այս ավոկադոն ես չէի փորձել ոչ մի անգամ։ Մի 12-13 տարվա պատմություն եմ ասում։ Ամուսինս էլ տենց նոր բաներ փորձելու սովորություն չունի ընդհանրապես։ Առնելս էլ որն է, մի հատ չէ, երկու հատ չէ, մի անգամից 10 հատ առանք։ Թե ասա որ չէիք փորձել, ինչի համար եք 10 հատ առնում մի անգամից, մի խոսքով ինչևէ փորձեցինք ու երկուսս էլ չհավանեցինք, ժողովուրդ, ընդհանրապես չհավանեցինք։ Դե անսովոր համ է մեր համար, պարզավոր առաջին անգամից չէինք հավանելու։ Դե հիմա 10 հատ ավոկադո եմ առել, ինչ պետք է անեմ։ Ավոկադոն էլ յուղայնություն ունի լավ, մտածեցի, չեմ հիշում, մտածեցի, թե ինտերնետով տեսա, մտածեցի մասկա կանեմ մազերիս, ոչ եմ թափելու, ինքը յուղայնություն ունի, լավ մասկա կլինի ու այդ 10 ավոկադոն ժողովուրդ ջան գնաց իմ մազերին մասկա։ Այ, եթե ես այն ժամանակ իմանայի, որ այս սենց համով տարբերակներ կան, սենց կարելի է պատրաստել, բա ես կտանեի այդ գյոզալ ավոկադոները կքսեի ես մազերիս, հաստատ չէ։ Իսկ դուք կոմենտներում պատմեք ավոկադո ուտելու ձեր առաջին փորձի մասին ու չմոռանաք բաժանորդագրվել, որովհետև հաջորդ տեսանյութում ցույց եմ տալու, թե ինչպես են պատրաստել ու ծնողներս, ովքեր նույնպես չեն սիրում ավոկադո, դեգուստացիային անելու ու իրենց կարծիքն են ասելու։ Այս տարբերակով ավոկադո չսիրողները հաստատ ինձանից գոհ կմնան։ Բռնացրինք։